Պատերազմին պատրաստվելը շատ լայն հասկացություն է, ի՞նչ պատերազմի։ Իսկ ո՞վ է այսօր պատրաստ պատերազմի։ Իսկ ո՞ր պատերազմին է պատրաստ։ Ի՞նչ մասշտաբի պատերազմի է պատրաստ։ Քանի երկրի դեմ պատերազմի է պատրաստ։ Այսինքն դրանք հարցեր են, որոնց վերաբերյալ կարելի է քննարկել ցանկալի գաղտնի ռեժիմով։ Բայց անկախ նրանից մենք պատրաստ ենք, պատրաստ չենք, մեր քաղաքականությունն էն է, որ պատերազմ պետքա չլինի։ Կրեմլի ցուցումով։ Ես կարծում եմ, որ այդտեղ թյուրը մբռնում կա։ Որովհետև իհարկե դուք միանշանակ ճիշտ եք, որ շատ վտանգավոր է, եթե հենց այդ ժանրը այդպես գործի, բայց ես չեմ ուզում թաքցնել նաև, որ Արշակ Կարապետյանի նշանակման հարցում, որ ես որոշում եմ, նայած առաջին քեղելա խորհրդականն եմ, հիշում եք։ Իրեն պաշտպանության նախ գլխավոր շտաբի պետի տեղակալ նշանակելու և պաշտպանության նախարար նշանակելու հարցում ամենևին էլ հնարավոր է անտեսված չի եղել նրա հատուկ հարաբերությունները, նրա մոտ հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության մի շարք անձանց և շրջանակների հետ։ Որովհետև հիմա հարց հնչեց, թե ճիշտ և սխալ անելու հետ կապված։ Չէ, որովհետև այդ իրադրությունը մտածում ենք, լավ, մեր դաշնակիցները, ի՞նչն է պատճառը, որ մեր դաշնակիցները սենց հարցերում մի քիչ ինչ-որ շատ հստակ չի իրանց, կարող է մենք ինչ-որ բան ենք սխալ անում, կարող է պետքա լրացուցիչ ժեստեր անենք, որպեսզի այս մեր անվտանգային համակարգերը նորմալ սկսեն գործել։ Ես ասենք ինձ համար է, որպես անձնապես էլ, իհարկե, այդպես բան չէր կարող լինել։ Բայց նաև մյուս կողմից եկեք արձանագրենք, որ Արշակ Կարապետյանը գոնե իմ պաշտոնավարման ընթացքում և գուցե նաև Երրորդ Հանրապետության պատմության մեջ ամենակարճ պաշտոնավարած պաշտպանության նախարարն է։ Որովհետև այդ ընթացքում եղել է գլխավոր շտաբի պետի առաջի տեղակալ, եղել է 2021 թվականի մայիսի իրադարձությունները, հետո եղել է պաշտպանության նախարար, եղել են 2021 թվականի նոյեմբերի իրադարձությունները։ Եվ ես որոշում եմ կայացրել նրան հանել աշխատանքից, ուզում եք ասեմ էդ էլ ինչն է եղել պատճառը։ 2021 թվականի օրերը կարող խառնեմ, բայց չեմ խառնի, նոյեմբերի 14-ի առավոտյան Արշակ Կարապետյանը ինձ զեկուցել է, որ սամանին երկայնքով ամեն ինչ հանգիստ է և հանդարտ է։ Մինչդեռ իր զեկուցման պահին մեր սահմանի մի շարք տեղամասերում ադրբեջանական զորքերը ներխուժած են եղել Հայաստանի Հանրապետության տարածք և նույնիսկ դիրքեր են վերցրած եղել։ Եվ Արշակ Կարապետյան լինելով պաշտպանության նախարար երկու տարբերական կամ դրա մասին տեղյակ չի եղել, կամ տեղյակ լինելով ինչ չի զեկուցել։ Նման իրավիճակներում ես որևէ մեկին կես ժամ նույնիսկ չեմ հանդուրժի այդ պաշտոնում։ Ես ամբողջ պատմություն։ Շնորհակալություն, Արմեն Պրասը։ Ներողություն եմ խնդրում են։ Այստեղ խնդիրն էն է, որ իրոք նաև հարգելի լրագրողը հարց տվեց։ Մյուս հարգելի լրագրողն էլ ուրիշ հարց տվեց ճիշտ կամ սխալ լինելու հանգամանքը։ Որովհետև այդ դա մի շրջան է, որ ինքս ինձ և մենք մեզ հարց ենք տալ, լավ, ի՞նչն ենք մենք սխալանում Ռուսաստանի հետ մեր հարաբերություն, լավ, ի՞նչն ենք սխալանում։ Որևէ վատ բան ենք արել, որևէ մեր դաշնակցային պարտավորություն չենք կատարել, որևէ մարդկային սխալ ենք գործել, որևէ քաղաքական սխալ ենք գործել, հասկանում եք, դուք բանա չէ, դուք ես հասկանում եմ, սենց ինչ-որ բան ունեք, և դա նորմալ է,
կառավարության եւ իշխանության մասին sense ինչ որ մոնստրային պատկերացումներ ունեն, որոնք անդադար sense ինչ որտեղ sense փող են ուտում, հետո գնում են ուրիշ բան են ուտում, հետո sense անընդհատ ինչ որ sense դավադիր մտադրությունների մեջ sense բանի այս բանի on sense ինչ որ ֆանատիզմի մեջ, բայց մենք ելենք, չէ՞, հարց տալիս, մենք ասում ենք, լավ, լավ, այս ինչ եղավ։ Ինչի sense եղավ։ Լավ, պետք է sense լներ։ Ոնց որ այն ինչ որ եղավ, ոչ մի կերպ չի բռնում։ Այն ինչին, ոնց որ ինչ որ խոսացվել եւ պայմանավորվել։ Լավ, ի՞նչն ենք սխալում։ Լավ, մենք ենք երևի սխալանում։ Մենք ենք երևի սխալանում, որ օրինակ Արշակ Կարապետյանի նման Ռուսաստանում շատ մեծ կապեր ունեցող մարդուն չենք նշանակում պաշտպանության նախարար կամ գլխավոր շտաբի առաջին տեղակալ, այ հետո մենք իսկականից միամիտ խաղ մարդիկ ենք։ Խաղ մարդիկ ենք, էլի ոնց կարանք մենք սենց վարվենք։ Ոնց կարանք սենց անպատասխանատու լինենք։ Չէ, պետք է գնալ։ Պետք է եւս մեկ հավատարմության երթում տալ մեր բաներին, մեր հարաբերություններին։ Հանուն մեր երկրի, հանուն մեր պետության, հանուն մեր ժողովրդի, հանուն մեր ապագայի, հանուն ինչի։ Էլ ինչա պետք անել։ Ինչա պետք անել։ Հրաժարականա պետք տալ, տալիս ենք։ Էլ ինչա պետք անել։ Որովհետև այդ ես ներողություն եմ խնդրում, որովհետև այդ ընթացքում անդադ մեր ընդդիմությունը մեր ասում էր, մենք ունենք հավաստի տեղեկություններ, որ դուք, երբ որ դիմել եք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, դիմել եք ոչ թե 4-րդ կետի 3-րդ նախադասության 6-րդ տողի 7-րդ ստորակետի համաձայն, այլ դավադիր եւ դավաճան չարամիտ կերպով դիմել եք 2-րդ հոդվածի 4-րդ պարբերության 6-րդ բառի ստորակետի համաձայն եւ դրանով իսկ ստեղծել եք իրավական խոչընդոտ, որպեսզի մեր դաշնակիցները իրենց դաշնակցային պարտավորությունները կատարեն։ Դե խորհրդանում պարզահասում ենք, որ այդպիսի բան չկա, հետո դողալով վազում ենք, գալիս ենք այդ թղթերը բացում, ասում արա, հլը սպասի, տենակ ես, իրոք կարում, մենք տենց բան ենք արի, չնայած գիտենք, որ տենց բան չենք արել։ Հետո նայում ենք, չէ, ոնց որ հենց 4-րդ կետի, այդ ես թվարկեցի իմ իչխառն եմ, հենց դրանով էլ դիմել ենք, բայց լավ, ինչն է պատճառը, ինչն է պրոբլեմը։ Լավ, կարող է մենք ենք պրոբլեմը անձնապես։ Հետո ասում ենք, լավ, հենց նայենք, կարող է, եթե մենք ենք պրոբլեմը անցնանք, թողենք ռադներս քաշենք, այս ժողովուրդն էլ պրծնի այս երկիրն է։ Հետո սկսում ենք թերթել, բացում ենք 18 թվի առաջվանից գրագրությունները, տեքստերն ենք կարդում, դեն մենք չէ, ոնց որ թե մենք չենք։ Եթե պրոբլեմ մենք լնեինք, ուրեմն մեզնից առաջ Հայաստանի Հանրապետության ուղված տեքստերում մեզ նախադասությունները եւ այս գործելակերպերը դեն չէին լինի, բայց ի՞նչն է լավ պրոբլեմը, ի՞նչն է պրոբլեմը, դա վեն ի՞նչ անենք, էլ ի՞նչ անենք։ Եվ Արշակ Կարապետյանը տարովով ավիո այդ բաժակի մեր գիտակցության բաժակի վերջին կամ նախավերջին կաթիլներից մեկն էր։ Որենք էլ չգիտենք ինչ անենք, էսօր չգիտենք ինչ անենք, որ մեր հարգելի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ցույց տա մեզ, ասի այն իրա մեզ խոստացած կարմիր գիծը որտեղով է անցնում։ Հասկանում եք։